Դիետա պահելը։ No, չեն սկսում կարել։ Արագ, կարևոր է արագ։ Ես հպարտ եմ, որ հայ եմ։ Նշիր մի բան, որ հայ ընտանիքում մի քանի սերունդ է օգտագործում։ Ազգանուն։ Նշիր սիրելի հայ գրողի։ Պարոն Սևակ կլինի։ Քանի գլուխ ունի անգլուխ ձիավորը։ Ոչ մի։ Նշիր մի բան, որ մարդիկ սկսում են ու երբեք չեն ավարտում։ Գիրք կարդալ։ Ես հպարտ եմ, որ հայ եմ, այո, 57 հոգի, կամ մայր եմ, հայր եմ։ Նշիր մի բան հայ ընտանիքում, անուն ազգանուն, հավատա, դա առաջի տեղն էր, ինչը որը օգտագործում է սերնդեսերունդ։ Ազգանուն։ Հետո կար զարդեր, կահույք, սպասք, հայ սիրելի գրող Պարույր Սևակ, առաջի տեղ, այո։ Երկրորդը Սահյան, Թումանյան, Շիրազ, Չարենց, իմ Չարենցը։ Քանի գլուխ ունի անգլուխ ձիավորը։ Ոչ մի գլուխ չունի։ 55 հոգի։ Նշիր մի բան, որ մարդիկ սկսում են երբեք չեն ավարտում, գիրք կարդալը 4 հոգի էր ոնց որ գրել, կրթվելն էր առաջի տեղը։ Օ, լավ։ 22-ը եւ երկրորդ ուզում եմ տենց։ Երկրորդն էլ էր ծիծաղելի, դիետա պահելը։ No, չեն սկսում։ Տենց։ Լավ։ Մերսի։ Լավ, վերված չէր։